Սիրելի հայրենակիցներ, ապառանջ այժմ գտնվում է Խրամորդ գյուղում։ Մենք 2 ժամ է այստեղ ենք եւ այդ ընթացքում ոչ մի արտառոց բան չենք նկատել։ Բնակիչների հետ զրույցներում էլ տեղեկացել ենք, որ հիմնականում գիշերային հրետակոծություն է եղել, բայց գյուղի հարակից տարածքներում կոնկրետ տների վրա նշանառություն չի եղել եւ մեծ խոճապ է առաջացրել, հատկապես որ ադրբեջանցիները 2 տանկերը մոտեցրել են իրենց դիրքերին, այնուհետև շուտ հեռացրել։ Հենց այդ տեխնիկայի, այսպես կոչված շարժն է, որ ժողովրդի մեջ կարծես խոճապ է առաջացել եւ կանաց ու երեխաների մի մասը դուրս են եկել գյուղից։ Այս պահին գյուղում գտնվում են ռուս խաղաղապահները եւ բնակիչները, նաեւ նրանք վստահեցնում են, որ վերահսկում են ամեն ինչ։